Այժմ հատուկ նիստին է ժամանում Հայաստանի Հանրապետության 5-րդ նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Արգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, Հանրապետության նախագահի պարտականությունները ստանձնելու և երդման համար հրավիրվում է Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Ստանձնելով Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում եմ։ Հավատարիմ լինել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, իմ լիազորություններն իրականացնելիս լինել անաչառ, առաջնորդվել միայն համապետական և համազգային շահերով և իմ ողջ ուժը ներդնել ազգային միասնության ամրապնդման գործում։ Արգելի պատգամավորներ, տիկնայք և պարոնայք, հայրապետական օրհնության խոսք ունի ասելու ամենայն հայոց կաթողիկոս, նորին Սուրբ Օծություն, Տեր Գարեգին երկրորդը։ Աղոթենք միասին, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ էր գինս ես,
Սուրբ Եղիցի անուն քո, Եգեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերգինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մենք թողնք մերոց պարտաբանած, եւ մի տանիր մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարել, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս ամեն, պահպանիչ եւ հույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, ըս Հանրապետություն Հայաստանի եւ ըս նախագահ հնսուրա, եւ շնորհիաս մա կատարյալ իմաստություն, վաստարաշնորթելո ժողովրդյան քո ի բարի եւ ի խաղաղություն, այլ եւ օրհնյա եւ զորացոտեր զազգս հայոց, գնալ ի ճանապարհն սիրո եւ միաբանության, արդարության եւ աստվածպաշտության, ընդովանյավ սուրբ եւ պատվական Խաչիվտքոյի խաղաղության, փրկյա ազատյա հերևելի եւ աներևույթ շտամյաց, արժանավորյա գոհության փառավորել, ըսկեզն թոր եւ ընծրփո հոգվույդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Շնորհակալություն, վեհապարտեր։ Հարգելի պատգամավորներ, հարգարժան հյուրեր, ելույթի համար ձայնը տրվում է Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին։ Մեծարգո վարչապետ, վեհապարտեր, Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, ձեր հետ գերազանցություններ, հարգելի հյուրեր, սիրելի հայրենակիցներ, տիկնակ եւ պարոնակ, նախ մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին այսպիսի վստահության արժանացնելու համար։ Այսօր Հանրապետության նախագահի պաշտոնը ստանձնում եմ Հայաստանի ապագայի համար կարևոր մի ժամանակահատվածում, երբ գտնվում ենք տարածաշրջանային եւ միջազգային մարտահրավերների բարձ շրջանում, մենք ականատեսնենք արագ փոփոխվող աշխարհակաղակական իրադարձությունների, որոնց արդյունքում գործող համաշխարհային անվտանգության համակարգերը վերափոխվում են։ Այսօր մեզ առավել քան երբևէ հարկավոր է իմաստություն, վստահություն, կայունություն, միաբանություն։ Այսօրվա աշխարհը շատ արագ է փոփոխվում, որտեղ մրցակցությունը տարբեր ռեսուրսների համար ավելի կտրուկ է դառնում։ Այս իրավիճակում չափազանց կարևոր է, թե մենք ինչ պետություն ենք կառուցելու։ Ի վերջո պետություն ունենալը մեր ինքնատիպ տեսակը պահպանելն է, զարգացնելը եւ այլ ազգերի հետ հարաբերվելու նոր հնարավորություններ ստանալը։ Այս ամենը կիրագործվի, եթե վերաիմաստավորենք մեր ներկան եւ ամեն գնով կազմակերպենք ստեղծելու մեր նոր արժանապատիվ ապագան, որտեղ ամուր պետությունը մեր հանրային կյանքի վստահելի արդար գործընկերը պետք է լինի։ Ցանկացած հասարակությունում, իսկ անցումային փուլում գտնվողների համար ավելի քան, առանձնահատուկ կարևորություն են ստանում պետական ինստիտուտները։ Հանրային կառավարման արդյունավետությունը, իշխանության տարբեր թևերի համագործակցությունը, ինչու՞ չէ նաև պետության հարատևությունը, պայմանավորված են ինստիտուտների կայացվածությամբ։ Չկայացած կամ թերի գործող պետական ինստիտուտները կործանարար ազդեցություն են ունենում պետությունների ճակատագրերի վրա։ Առավել վտանգավոր է, երբ դրանք գործում են սահմանադրությունից եւ օրենքներից դուրս, արժեզրկելով, բարեյազրկելով արժեքային այն ամբողջ համակարգը,
որը կանխորոշում է սահմանադրությունը կամ այլ իրավական ակտերը։ Արդյունքում պետությունը վերածվում է մի խումբ մարդկանց շահեր սպասարկող մեծ պատժիչ մեքենայի, որն էլ ի վերջո խոչընդոտում է զարգացմանը ցանկացած նորմատահաղացումներին առաջընթացին։ Ցավոք սրտի, այս ամենի ականատես կամ մասնակիցը ոչ վաղ անցյալում եղել ենք նաև մենք։ Ցանկացած երկրի զարգացման համար շատ է մեծ նշանակություն ունի կառավարման համակարգի ընտրությունը, սակայն պետական կառավարման այս կամ այն համակարգն ինքն իրեն ժողովրդավարություն կամ բռնապետություն չի ծնում, բայց նրանցից յուրաքանչյուրը, միահուսվելով հասարակական կյանքի այլ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ գործոնների հետ, կարող են հիմք հանդիսանալ մի դեպքում իսկական ժողովրդավարության ձևավորման, մի այլ դեպքում բռնապետության հաստատման համար։ Այստեղ իհարկե իր մեծ դերակատարումն ունի գործող քաղաքական համակարգը, քաղաքացական հասարակություն իր գաղափարախոսությամբ, անաչառությամբ, ակտիվ գործունեությամբ։ Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությամբ հռչակվել է որպես ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն։ Սահմանադրության մեջ ամրագրված նորմերը որոշակի հակակշիռների մեխանիզմներ են նախատեսում, որոնք կոչված են ապահովելու իշխանության 3 թևերի՝ օրենսդիրի, գործադիրի և դատականի գործնեությունն ուղղված սահմանադրությամբ նախատեսված պետական կառավարման համակարգի անխափան գործելուն, անկախ իրավիճակներից։ Այս համակարգում, իհարկե, իր տեղն ունի նախագահի ինստիտուտը, որն ըստ սահմանադրության հանդիսանում է պետության գլուխը, հետևում է սահմանադրության պահպանմանը։ Մեր ժողովրդի պատմության տարբեր ժամանակահատվածների իրադարձություններին անդրադարձը հիմնականում հնարավորություն չի տալիս մեզ հետաքրող շատ հարցերի պատասխաններ ստանալ։ Շատ դեպքերում դա անհնար է, քանի որ իրականությունը գնահատելու համարձակություն չենք ունենում կամ էլ չենք ունեցել։ Իրականությունը գնահատելու համար չափազանց կարևոր է պատրանքներից ազատվելը, որն էլ հնարավորություն կա ընդունելու, օրինակ, որ քաղաքական ոչ մի համակարգ իդեալական չի կարող լինել, և նախագահական, և խորհրդարանական քաղաքական համակարգերը բոլոր պետություններում իրենց առավելություններով հանդերձ ունեն որոշակի թերություններ և բաստողումներ։ Եթե այս կամ այն երկրում հետևողականորեն չեն իրականացվում և ամրապնդվում ժողովրդավարական գործընթացները, չեն հարգում մարդու իրավունքները, չեն պաշտպանվում մարդկանց բոլոր խմբերի շահերը, ապա ժողովրդավարությունը զարգանալ և ընդարձակվել չի կարող։ Մի երկրի ժողովրդավարությունը կարող է տարբեր լինել մյուս երկրի ժողովրդավարությունից, սակայն այս կամ այն երկրի ժողովրդավար քաղաքական համակարգը համակարգին պետք է բնորոշ լինի իշխանության տարանջատումը, օրենքի գերակայությունը, զանգվածային լրատվության միջոցների ազատությունը, քաղաքական մրցակցությունը, իշխանափոխության հնարավորությունը, ազատ ընտրությունները։ Մեր երկրի սահմանադրությունն այս առումով նախատեսում է անփոփոխելի հոդվածներ, որոնք կոչված են երաշխավորելու Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Դրանք Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 1-ին, 2-րդ, 3-րդ և 203-րդ հոդվածներն են։ Անտարակույս այն մտածողության ճշմարտությունը, որ ժամանակակից աշխարհում յուրաքանչյուր երկիր պետք է անցնի իր ճանապարհը, որն էլ բնութագրում է, թե ինչպիսի հասարակություն է ձևավորված և կարող է արդյոք այդ հասարակությունը հաղթահարել այն դժվարությունները, որոնք ժամանակի և դեպքերի, իրադարձությունների թող ու բողի մեջ առաջանում են նրա զարգացման ճանապարհին։ Մենք էլ անկախություն ստանալուց հետո ընտրեցինք զարգացման մեր ուրույն ուղին։ Անցած 30 և ավելի տարիները մեծ փորձությունների ժամանակաշրջան էր մեր ժողովրդի հայրենակիցների համար։ Ցավոք, պետության կայացման այդ շրջանում եղան նաև կորուստներ, անդառնալի կորուստներ։ Խոսքս վերաբերում է հատկապես մարդկային կորուստներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ովքեր զոհվեցին պահպանելով մեր հայրենիքը։ Հավերժ, շփարք ու պատիվ բոլորին։ Սա իհարկե մեծ ցավ է բոլորիս համար, բայց մյուս կողմից էլ պարտադրանք և հարկադրանք իշխանությանը, փոխելու իրավիճակը, համախմբելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, համայն հայությանը, վերականգնելու երկրի տնտեսական հզորությունը, ամրապնդելու անվտանգային համակարգերը, կառավարելի դարձնելու տեղի ունեցող գործընթացները, ստեղծելու և զարգացնելու ժամանակակից և ապագային միտված նոր տնտեսական համակարգ իր ենթակառուցվածներով, որը ճանապարհ կհարցի դեպի նոր որակի տնտեսություն, թռիչքաձև զարգացման մեծ պոտենցիալով։ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունն էլ արդյունք էր նոր նպատակների իրականացման մեծ հույսի և ակնկալիքի, որ կա շատ-շատերիս մեր հանրության գերակշռող մասի մոտ։ Մինչ հեղափոխական շրջանն արդեն հասցրել էր մարդկանց հուսալքեր
հիասթափեցներ, հորոտեսության մտնալուր ձևավորեր։ Բոլորս կարիք ունենք արմատական փոփոխությունների, եւ դրանք 2018 թվականին ապրիլին իրականություն դարձան։ Սա էր հերթական նոր փորձություն էր պետության քաղաքացիների համար։ Վերջնական նպատակներին հասնելու ճանապարհը դժվար էր լինելու, ժամանակ պահանջող։ Հույսն ու հավատը, սերը եւ համբերատարությունը նոր հեղափոխության հաջողությունների գրավականը պետք է լինեն։ Այսօր էր աշխարհակաղակական վերափոխումների հետ պատերազմային այս ժամանակաշրջանում, երբ COVID-յան անորոշությունները դեռ շարունակվում են, երբ տնտեսական եւ սոցիալական դժվարությունները չեն չեզոքացվել, երբ պատերազմի վերքերը դեռ չեն սպիացել, երբ դեռ չեն վերացել նոր բախումների ու պատերազմների հնարավորությունները, երբ Արցախի մեր հայրենակիցների իրենց հողում ապրելու իրավունքը դեռևս ապահովագրված չէ, մեզ բոլորիս, մեր պետությանը, Հայաստանի Հանրապետությանը, առավել քան հարկավոր է համբերություն, միասնություն, հույս, հավատ, սեր, մեր հայրենիքի միմյանց նկատմամբ, որպեսզի իրար հետ միաբան աշխատենք եւ կերտենք մեր նոր Հայաստանը։ Ինչ է հարկավոր։ Մեզ իրավիճակը փոխելու նախատեսված հերանկարային ծրագրերն իրականացնելու համար։ Իրականության հետ առնչվելու համարձակություն եւ պատրաստակամություն իրական իրավիճակներին գնահատելու ունակություն։ Տարածաշրջանային համագործակցության սահմանների ընդլայնում, խոչընդոտների վերացում։ Սպասվող մարտահրավերների դիմակայելու հանձնառություն եւ պատասխանատվություն։ Ապագայի միտված ծրագրերի իրականացում, որոնք իրենց բնույթով եւ նշանակությամբ պետք է լինեն ոչ միայն պետական, այլ նաեւ համազգային։ Համոզված եմ, բոլորս էլ ունենք մեր պատկերացումները երկրի, պետության, համայն հայության, Արցախի ապագայի մասին։ Շատ կարևոր է, թե ինչ Հայաստան ենք մենք ունենալու ապագայում, ինչով է ներկայանալու լինելու ապագա Հայաստանը։ Հայաստանի ապագան պայմանավորված է լինելու մարդկային կարողություններով, գիտելիքով, բարձր տեխնոլոգիական տնտեսությանը միտված մարդկային մտքի, գիտելիքի կիրառմանը նպաստող համապատասխան միջավայրով։ Կրկին անդրադառնամ պետական ինստիտուտներին։ Որպես նորընտիր նախագահ գիտակցում եմ այն պատասխանատվությունը, որ ստանձնում եմ այն մարտահրավերները, որ կան եւ կարող են լինել Հանրապետության նախագահի սահմանադրությամբ նախատեսված լիազորություններն իրականացնելիս։ Սակայն կա մի պարզ ճշմարտություն։ Առանց պետական միուս ինստիտուտների, ազգային ժողովի, կառավարության, դատական համակարգի հետ ծերտ համագործակցության ուղղված Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահպանմանը հաջողություն չի կարող լինել։ Համազգային եւ համապետական շահերի հրամայականը պահանջում է ամենջանք գործի դնել հանուն մեր ժողովրդի բարօրության եւ հայրենիքի առաջընթացի։ Դա իր հերթին նախ եւ առաջ նշանակում է հանրության եւ համազգային լան շրջանակների հետ աշխատանք։ Առանց դրա հնարավոր չէ գնահատել իրականությունը, երկրի իրական վիճակը, ուղղել բացթողումները եւ գտնել զարգացման նոր հնարավորություններ։ Համոզված եմ նաեւ, որ այսօր գույություն ունեցող հիմնախնդիրներից շատերը կարելի է լուծել, երբ բոլորիս մոտ լինի գիտակցում, որ միասին մենք կարող ենք բարգավաճել միայն ընդհանուր լավատեսության եւ հույսի պայմաններում։ Միասնությունն ուժի, պատվի եւ ընդհանուր բարիքի ճանապարհն է։ Մենք մեր ապագայի համար պարտական ենք մեր հավերժական արժեքների ուժին։ Միայն ազատությունը եւ ազատ մարդը կարող են երաշխավորը լինել մեր հարատեվության զարգացման։ Եվ ի վերջո, մեր շրջապատում, մեր իրականության մեջ կան մարդիկ, երազողներ, ովքեր այսօր կերտում են ավելի լավ վաղվա օրը։ Սա մեր առաջիկա տարիների գաղափարախոսությունն ու փիլիսոփայությունը պետք է դառնա։ Մենք առաջ շարժվելու, այս դժվարությունները հաղթահարելու այլ ընտրանք չունենք։ Մեր միասնությունը, միասնականությունը կարող են դրա գրավականը լինել։ Շատ կարևոր է հատկապես ապագայի հերանկարի եւ ապագա անելիքների մասին անդրադարձը։ Փոքրիկ ժողովուրդները պետք է ավելի նորարար լինեն, ավելի ստեղծագործ։ Այս ամենին հնարավոր է հասնել միայն մրցունակ կրթական համակարգով, որը հնարավորություն կտա յուրացնել գործող եւ ստեղծել նորագույն տեխնոլոգիաներ։ Կրթությունը, գիտելիքը, մշակույթը մեր ազգի երկարակեցության գրավականն են եղել։ Այս ամենին հասնելու համար մեզ հարկավոր են լայն քննարկումներ եւ համազգային ներառականություն Հայաստանում եւ Հայաստանից դուրս ապրող մեր հայրենակիցների մասնակցությամբ։ Հստակ տեսիլ պատկերացումներ, գործունյա պետական ինստիտուտներ եւ ամուր պետություն, որտեղ մարդը եւ քաղաքացին կրնեն կենտրոնում, իսկ պետությունը երկրում կստեղծի այնպիսի պայմաններ, որտեղ բոլոր քաղաքացիները կլինեն ազատ, հավասար հնարավորություն կունենան բացահայտելու եւ զարգացնելու իրենց տաղանդները։
այս ամենի ապահովման եւ պետական ինստիտուտների սահուն աշխատանքի իշխան մեր պետության պետք է լծված լինի նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահը։ Վերջում պարզապես եւս մեկ մեջբերում Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից, որի հոդված 123-րդում գրված է. Հանրապետության նախագահը իր լիազորությունն իրականացնելիս անաչառ է եւ առաջնորդում է բացառապես համապետական եւ համազգային շահերով։ Սա իմ համոզմամբ ամբողջական է ներկայացնում Հայաստանի Հանրապետության նախագահի առաքելությունը, որն էլ պետք է դառնա իմ գործունեության ուղենիշը։ Շնորհակալություն։